այլ դրա մասին է խոսքը։ Եվ ըստ Արգենի Մեհրազյանի դատախազությունը ոչնչացրեց մարդու իրավունքների եվրոպական դատարանին եւ ամբողջ նախադեպային իրավունքով։ Այդ չեն հասկանում եվրոպացիները, ոչ մարդու իրավունքների, ոչ օրենքի, ոչ իրավունքի։ Մենք Պարսկական խանութան անցնելով շատ ամեն ինչ ավելի դակին են։ Պատրաստ դատարան ձեր աշխարհի ինչի ասում էր Արգենի Մեհրազյանը։ Ասում է կանանավորել է նոր հանգաման չկա իրան մոդելով։ Դա Անտարկտիկան եւ Արկտիկան շփոթելու նման մի բան է։ Նոր հանգաման պետք է լինի գարանտի տակ պահելու։ Եթե չկա նոր հանգաման, քեզ հարգելի դատախազի խոսքի համարը, պատվորժան դատարանը կարողավոր է կանոնչապես անհապաղ ազատ արձակել այս մարդը, եթե չկա նոր հանգաման։ Շահունակական կարանքը չի կարող լինել նույն հիմքերով։ Դա ապ է, ես գիտեմ, որ վստահաբար եմ, վստահ եմ, որ մեր Արգենի Մեհրազյանը դա գիտի, բայց ի՞նչ ունի ասել, դա է ասել։ Բանջում են ասել ես գործով, առասել ես։ Ինչ մարսին է խոսքը, ինչի մեջ է մեղադրում, ինչը պետք է նորից անի։ Մեկ է պատմական օրինակ բերեմ, որ հասկանալու լինի, Ֆրանսիայի ազգային հերոս, զորավար այդ ազգի հպարտություն մարդ, ների առավել քան բարեկի մեջ դեմ մեր համար, Ֆիլիպ Պետերն է, առաջի աշխարհամարտում ֆրանսիական բանակի գլխավոր դրամանատար, հերոս պատմելու չէ կարող։ Օրինակը վերաբերում է հենց կարանքին, հենց նոր հանցան կատարելու մեր դեպքերի ներառումի խոսքին։ Եկեք ողջամիտ ենք։ Ես ողջամիտ եմ։ Ողջամիտ շատ կարևոր։ Մի հատ ողջամիտ։ Եկեք խնդրում եմ օրինակը։ Շատ կարևոր։ Պատմական ակնարկը շատ կարևոր է, շատ կարևոր է պատմական դատարանը, ես ուզում եմ բրդի համանախագահի ուղղությամբ։ Ֆիլիպ Պետերը այդ պատկառելի անձը 40 թվականին Ֆրանսիայի կեսից ավելի հանձնել Ադոլֆ Հիտլերի գիրձարան։ 46 թվականին ֆրանսիական դատարան դատապարտեց Մահապատժի, ու 86 տարեկան էր ասիտով իր խոզով դեռ, այսպես ասած, ու քիչը մահացավ։ Այդ հերոսին ներում չկա, նա ազգի դավաճան է, եւ ով ինչ խոս Ֆրանսիայում գալու, Պետերը հավերժ դավաճան է, նա հանձնել Ֆրանսիայի դեմ։ Հիմա ո՞ւմ է ուղված իմ պաշտպանյալի խոսքը, կամ ինչ նոր հանցանք պետք է լինի։ Քիչ առաջ ես հարցազրույց էի կարել մեր Արգենի դատախազությանը, որ այսպես ու մենք գրեց, 329-ը հոգվածը նշում է ինչ-որ անորոշ խումբ մարդկանց և դրանք ինչ-որ ուրիշներից առանձնացնող, ախումբ դարձնող հարկանիշները և այդ այլ հայացիներ ասածը դուր է տալի հետևյալը, ես ներկուսում եմ այսում դեզանից պատմության դատարան ներկաների դատավարության մասնակիցներից, բայց եթե մանկաֆիլները, պեդոֆիլները ակումբ բաց են, եվ մեկը նրանց հայուհի, այս հոդվածում իրենք պաշտպանության տակ են։ Եթե գորշ գայլերը թուրքական բաց են մասնաճյուղ Հայաստանում, և մեկը ասի սրանց սպանել է պետք, այս հոդվածում դա դեպի է Սարգսի մեղադրողը, կոնկրետ անձը չէ, մեղադրողը դա ասի հասարակության կայունություն, խնդիր կա։ Ու ինչի մասին է խոսքը, Պետերը գոնե հերոս է եղել, մի լրագրողի ընտրել եք ձեզ ղեկավար, հասնել է երկիրը, սպանել է 5000 մարդ, և ինքն իրենց ասում է դավաճան է, պչացի, բոլորն են ասում, դա խմբի հատկանիշներով բռնության կոչ չի, որովհետև այդ խումբը չունի իրավաչափ նպատակ, այդ խումբը հանձնել է մեր իմ և ձեր հայրենիքը Թուրքիին, և դա խումբ չի, որը ինչ-որ առանձին հատկանիշով ենթակայի պաշտպանության կերպարներ զգտվող, ոչ, եթե դավաճան են, դավաճան են, մանկապիրծ են, մանկապիրծ են, գորշ դեր են, սրիպե են, դրա մասին է խոսքը, այս անորոշ իրավական նորմով։ Հիմա շատ կներեք, ես Մանչեստեր Յունայթեդի երկրորդ պատուհ եմ, Լիվերպուլի երկրորդ պատուհ կարելի հաղորդում տալ ու Նիկովիսի թաքին, որտեղ ես միշտ ես չեմ սիրում, որտեղ պետք է չսիրեմ, ծիծաղ է իրեն, բայց ծիծաղ է չէ մարդի դալանի դա։ Այսինքն ֆուտբոլային ֆաների համար է նոր նորմը կարելի աշխատել, կամ սահկացնենք այն մյուս երկրորդ պատուհների, որնի երկրորդ պատուհները իրա դա չեն ասում։ Եթե բուն գործողություն չկա, բուն բռնություն չկա, երբեք դա անցանք չի, դա հենց հասարակության կայունությունն է, որ խոսքը ազատ է, եթե չկա կոնկրետ գործողություն, ոչ մի պատասխանության մասին խոսքը չի կարող։ Կանանքը ընդամենը գործող իշխանության կողմից իմ պաշտպանյալի հարացանքի դրսևորումն է։ Ես չգիտեմ դուք ինչ որոշում կկայացնեք, մենք որևէ ակնկալիք չունենք, Հայաստանի Հանրապետությունը զախված է այն մարդկանց կողմից, եթե պատվարժան դատարան արդարադրությունը դեռևս ասում է ձեզ, դրա իրականացումը ես վստահ եմ, որ դուք ազատ դարձեք իմ պաշտպանյալին։ Այդ պատմամիջոցների մասին չեմ խոսում, իմ կարծիքով իմ խոսքի հետ դա կմտնի հարաբերության մեջ, ես դնում որ առասարակ որևէ պատմամիջոցի կարիք չկա։ Շնորհակալություն։ Մեղադրյալ, դիտորդ ցանկանում եք հայտնել։
առայժմ համազանյան։ Բարսկո մարդը։ Միանսեն ձեր պաշտանի դիտում։ Միանսեն, դիտում, այո, չուկալուս կոչ չսես կտեղ։